akabare. Ay harke, harke. İnç nə dur gəlis? Ha? Ջրոցի, ի՞նչ նա ձեզ դուր գալիս։ Ի՞նչ։ Ի՞նչը։ Օպա։ Շատ, շատ։ Ա՞ց էր երկում նմանատիպ տոն։ Նման։ Չէ, չկա, ճապոնյայում չկա։ Որտե ուծեք դու։ Ճապոնյայց։ Հետը բաղտը։ Ճապոնացի։ Wait, what? Says Durieka? Sure. I got my cell phone sword. Is this my cell phone?